Շնորհակալ եմ։ Ճիշտ մոտեցա, որովհետև երկու իրեք կարծիք լսեցի։ Պարոն Խաչատրյան ավելի հետաքրքիր բան ասեց, այսինքն ընտանիքն է, ով ԶԱԿՍ-ով գնացել է, հիմա ես ուզում եմ հասկանամ, ես ԶԱԿՍ չեմ գնացել, ես ընտանիք ունեմ, ես երեխա ունեմ, ես այս երկրորդը կծնվի, եկեղեցի գնացել եմ, բայց ԶԱԿՍ չեմ գնացել, հիմա այսինքն ես ընտանիք չունեմ, ունեմ, չէ, դրա համար ասում ենք, որ պարտադիր չի օրինակի համար ընտանիքը համարվի այդ ձեր ասած կտորը, եւ գարսա նաեւ հաջորդ կտորը, լուրջ ջան, պարտադիր չի, որ այդ ձեր պատկերացած, ասենք, զուգ ընկերները, ոնց որ դուք նշում եք, որ ասում եք, այդ ոնց կարա լինի, որ սենց, լինում ա տենց երբեմն, պարտադիր չի, որ այսպես ասած, շատ ԶԱԿՍ-ով ամուսնացածներ կան, որ սեռական հարաբերություն չեն ունենում, շատ զուգ ընկերներ կան, որ այդ ԶԱԿՍ-ով հարաբերություն, դե, տարբեր պատճառներով, չգիտեմ, մի մասը ձեր վարած քաղաքականության պատճառով տղամարդիկ արտագաղթել են այլ երկիր, այլ անձանց հետ են սեռական հարաբերության մեջ, հիմա Այս օրենքը ոչ թե ես սենց եմ հասկացել, ինչի մոտեցա, պարոն Ազան, նաև ձեզ ասեմ, այս օրենքը ոչ թե ինչու մեկին դատելու համար, այլ ինչու մեկին պաշտպանելու համար է։ Այսինքն, կարա ստացվի, չէ՞ այնպես, որ մեկը գա ասի, օրինակ, պաշտպանության կարիք ունենա, բայց օրինակ գա քննիչն այս հետ մի րոպե ԶԱԿՍ-ի թուղթը բեր, ասի ԶԱԿՍ չեմ գնաց, ասի դե գնա, գնա, քեզ պաշտպանելու կարիք չկա։ Այս սրա մասին է, հասկանում եք։ Եվ ճիշտ է ասում, չգիտեմ ով ասած գործակից, եթե ավելի լավ ձևակերպում կտակ այն երկու զույգերին, որ չեն գնացել ԶԱԿՍ, չեն գնացել եկեղեցի, կամ գնացել են եկեղեցի, ԶԱԿՍ, բայց այդ իրանց մեջ կա բռնություն, եւ դուք ավելի լավ ձևակերպում կտակ, հետո եք, բայց հիմա գտել են այդ ձևակերպումը, ասում են պարտադիր չի, որ ձունգենները իրար միջև սեռական կապ ունենան, նոր պաշտպանության կարիք ունեն, ասում են դաժե անկամ եթե իրար հետ սեռական հարաբերություն չունեն, որտեւ հետո դա չէ ինչու բանը չափելի չի, հիմա ասենք, եւ նաեւ ճիշտ նշված տարիքից կախված էլ կա, չէ՞, դա ամեն ինչ ասենք, բոլորս հասկանում ենք, չէ՞, շնորհակալ եմ։